Մայրաքաղաքի համաչափ զարգացման ապահովումը Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանի առաջնահերթ նպատակներից մեկն է, եւ այդ ուղղությամբ քայլեր արդեն ձեռնարկվում են։ Բնակիչների հետ ունեցած մշտական հանդիպումների ու անմիջական շփումների արդյունքում երևանցիների կողմից բարձրացվող հարցերն ու առաջադրվող խնդիրները վերածվում են Երևանի քաղաքապետի աշխատանքային ծրագրերի, ինչի արդյունքում էլ մայրաքաղաքում օրեցօր ավելի ու ավելի հարմարավետ միջավայր է ապահովում բնակիչների համար։ Պարոն Մարգարյանի գործունեությունը ես գնահատում եմ դրական։ Նա զավակն է այն մարդու, որը մեծ գործ է կատարել Հայաստանի Հանրապետության համար։ Մենք սիրում ենք իրան, ազնվությամբ սիրում, կանկեղծ, եւ իր հորն եմ շատ սիրել, եւ հիմա իրան եմ շատ սիրում, որքան երիտասարդ ու բավականին մեծ, ոնց ասեմ, նպատակներ ու անելիքներ ունի։ Այսօր մենք տեսնում ենք նրա բոլոր ծրագրային խոստումները, որը իրագործվում է ամբողջ մեր գեղեցիկ Երևանում։ Երևանի զարգացման ծրագրով իրականացվող աշխատանքների ընթացքին քաղաքապետ Տարոն Մարգարյանն անձամբ է հետևում, և որ կարևոր է, գնահատականն էլ բնակիչների հետ միասին է տալիս։ Մայրաքաղաքի հայրուրավոր բարեկարգ բակերի շարքն այս շաբաթ համալրվեց ևս մի քանիսով։ Արաբկիր վարչական շրջան կատարած աշխատանքային շրջայցի շրջանակում քաղաքապետ Տարոն Մարգարյանը բնակիչների հետ միասին հանդիսավորությամբ բացեց նոր հարմարավետ ու խաղային ատրակցիոններով կահավորված մի շարք բակեր։ Ապրիլյան շրջայցի շրջանակում քաղաքապետը հետևել է շահագործման պատրաստվող հանգստի այս գոտիների բարեկարգման աշխատանքների ընթացքին, ու դեռ այն ժամանակ խոստացել էր բնակիչներին անձամբ մասնակցել բակերի հանդիսավոր բացման։ Գեղեցիկ զրուցարաններով, նստարաններով, մանուկների համար խաղահրապարակներով ու մարզական սարքերով կահավորված հանգստի հարմարավետ այս գոտիները բնակիչների հավաստմամբ իսկապես սպասված ու ցանկալի նվեր էին, որի համար նրանք իրենց խորին երախտագիտությունը հայտնեցին քաղաքապետ Տարոն Մարգարյանին։ Քաղաքապետն էլ իր հերթին շնորհավորելով բնակիչներին հորդորեց խնամքով վերաբերել ու պահպանել բակը, հավելելով, որ բակերի բարեկարգման քաղաքային ծրագիրը լինելու է շարունակական։ Քաղաքապետարանը, վարչական շրջանը օր ու գիշեր աշխատում են եւ ծրագրեր են իրականացնում, որ բակերը բարեկարգեն, կանցնեն մեր բնակիչները։ Ոչ մի օրում, ոչ մեկ տարում դա չի հասկանում, բայց կարևորը սկիզբն է, սկսել ենք ու մինչև վերջ ավարտելու ենք։ Բոլոր բակերը հանձնելու ենք մեր բնակիչներին։ Այն տարածքները, այն նման այս տարածքը, որը տրված էր քաղաքաշինական փաստաթղթեր, այդ քաղաքաշինական փաստաթղթերը չեղյալ են կարել, որ սա ծառայի մեր քաղաքացիներ։ Շնորհակալություն դրա համար։ Դրա մասով էլ անհոգ եղեք, ստեղ ոչ մի շինարարություն չի լինի։ Շնորհակալություն դրա համար, եւ բակային տարածներում էլ թույլ չենք տալու ոչ մի շինարարություն, որ ծառայի մեր բնակիչներին, մեր երեխաներին։ Ապրեք, ապրեք։ Հատկանշական է, որ Արաբկիր վարչական շրջանում շահագործման հանձնված այս բակերը եւս հիմնականում կառուցվել են նախկինում ինքնակամ զբաղեցրած ቦստանային տարածքների տեղերում։ Նորակառույց բակային տարածքներում որպես պարտադիր պայման առանձնակի ուշադրություն է դարձվել նաեւ կանաչ գոտիների ստեղծմանն ու պահպանմանը, ինչի համար տարածքներն ապահովել են նաեւ ռոկման նոր համակարգերով։ Հասա մեծացել էս բակում, հիմա թորնիկը սա մեծանում էս բակում, ու մենք շատ գոհ ենք, շատ ուրախ ենք, հանգիստ ենք երեխաների համար, կարող ենք միշտ իջացնել, եւ ընդհանրապես թող շատ լինեն սենց բակեր։ Բակային տարածքները այսպես բարեհաջող բարեկարգվում են, որ մեր մանուկները կարողանում են բարենպաստ պայմաններում ապրել։ Շատ իրականում երևում է, որ այսօր աշխատանք է կատարվում։ Մեծ փոփոխություններ կարճ ժամանակամիջոցում։ Գերազանց Են Փափազյանի ծաղիկների մոտով արցում եմ, հուզմունքից ուզում եմ լացել, որ են ցեխոտ մեշոկները էլ չկա։ Երևանի զարգացման այս տարվա ծրագրերի շրջանակում դեռ տարեսկզբից մայրաքաղաքում լայն թափով մեկնարկեցին նաև շատրվանների վերականգնման աշխատանքները։ Ծրագրի շրջանակում բարեկարգվել է նաև Կոմիտաս Փափազյան խաչմերուկին հարակից հատվածում տեղադրված շատրվանը։ Շրջայցի ընթացքում քաղաքապետ Տարոն Մարգարյանը գնահատել է նաև այդ շատրվանի գործարկման ուղղությամբ տարված աշխատանքը։ Շատրվանին հարակից շենքերի տարեց բնակիչների այդ վայրում փոքրիկ զրուցարան ունենալու խնդրանքին ի պատասխան քաղաքապետը վարչական շրջանի ղեկավարին հանձնել հնարավորին սեղմ ժամկետում ապահովել զրուցարանի տեղադրումը, որտեղ էլ բնակիչները կկազմակերպեն իրենց ամենօրյա հանգիստը։ Մայրաքաղաքի համաչափ զարգացման համատեքստում քաղաքապետ Տարոն Մարգարյանը բազմիցս նաև հայտարարել է, որ յուրաքանչյուր վարչական շրջան պետք է ունենա իր որոշակի կենտրոնատեղին, որը կդառնա ինչպես հանգստի կազմակերպման, այնպես էլ տոնական միջոցառումների անցկացման վայր։ Սուրբ Աստվածածին եկեղեցու հարակից տարածքը նոր կմարաշ վարչական շրջանի ղեկավարի առաջարկով դիտ
սարկվեց հենց այդ պիսին, ու քաղաքապետ Տարոն Մարգարյանի հանձնարարությամբ այս տարի ամբողջությամբ բարեկարգվեց ու կանաչապատվեց։ Տարածքի հանդիսավոր բացման պատիվը վերապահվեց Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանին եւ Նորքմարաշ վարչական շրջանի ղեկավար Վարազդատ Մկրտչյանին։ Քաղաքապետը եւ հայ առաքելական եկեղեցու Արարատյան հայրապետական թեմի առաջնորդ Նավասարդ արքեպիսկոպոս Կճոյանը վարչական շրջանի ղեկավարի ուղեկցությամբ շրջեցին եկեղեցու հարակից տարածքում, ծանոթացան կատարված բարեկարգման ու կանաչապատման աշխատանքներին։ Քաղաքապետը նաև ծաղիկներ դրեց եկեղեցու տարածքում կանգնեցված զոհված ազատամարտիկների հուշարձանին, որից հետո մոմեր վառեց Սուրբ Աստվածածին եկեղեցում։ Հիմնականում մեր քաղաքականությունն է, որ 12 վարչական շրջանում ունենանք փոքր կենտրոններ, բայց քանի որ Նորքմարաշ վարչական շրջանը ինքը իր դիրքով հարմարավետ տարածքներ չկա, եկեղեցու բակը մենք բարեկարգեցինք եւ Նորքմարաշցիների համար ավելի հոգեհարազատ եւ կենտրոն է դառնում եւ այսօր մենք հանձնեցինք մեր Նորքմարաշի բնակիչներին։ Վարչական շրջանների առջև դրված խնդիրները հստակ են վերահսկողությունն ամենօրյա։ Մայրաքաղաքի զարգացման ու գեղեցկացման հարցում քաղաքապետ Տարոն Մարգարյանը կարևորում է նաև բնակիչների ակտիվ մասնակցությունը, ինչն էլ հնարավորություն կտա միասնական ուժերով իրականություն դարձնել հարմարավետ, կանաչ ու բարեկարգ մայրաքաղաք ունենալու գաղափարը։